Այս ընտրությունը շատ կարևոր է, շատ-շատ կարևոր է։ Ես նորից եմ կրկնում, սա անձերի ընտրություն չի, սա ընտրությունը Հայաստանի Հանրապետության ապագայի ընտրության մասին է խոսքը։ Խաղաղություն, թե պատերազմ, պետություն, թե չպետություն ունենալու առջև է դրված մեր ընտրությունը։ Ես վստահ եմ եւ լիահույս եմ, ես հանդիպում եմ, գնում ենք մարզեր, տեսնում ենք վերաբերմունք, մոտեցում, գիտակցում, ես այդ բարձր գիտակցումը մեր քաղաքացիների շատ բարձր եմ գնահատում։ Առաջիկայում ընտրությունների քարոզարշավի ընթացքում բնական է ավելի շատ կշփվենք եւ կտեսնենք, իսկ հարցը քաղհասարակության վերաբերմունքը իհարկե ասել ենք ու շարունակում ենք ասել, որ օրենքի առաջ բոլորն են հավասար, օրենքը բոլորի համար է եւ այդ հայտարարությունները, որ սահմանադրությունը կփոխենք եւ այլն, ասելով չի լինում։ Այսինքն մի շաբաթ հետո իրենք հայտարարեցին, որ չէ, գիտեք, մենք առաջի համարը չենք ունենա Սամվել Կարապետյանին, որովհետեւ օրենքի հետ խնդիր կա, կլինի այլ թեկնածու։ Այսինքն իրենք մոլորեցնում են, ոչ միայն մոլորեցնում են, այլ լուրջ չեն վերաբերվում այն գործողություններին, որ պետք է վերաբերվեն։ Իրենց քայլերը ուղղակի ցայտնոտային, ասում եմ, նորից կրկնում եմ, ականջահաճո բաներ են փորձում ասել, վստահ, որ մենք օրենքը, դեռ իրենք որևէ բան չեն ձեռնարկել, բայց օրենք են փոխում, սահմանադրություն են փոխում։ Սա նորմալ չի ու ինձ թվում է այս գնահատականը կտա նաև մեր հասարակությունը։